Հայաստանում ավականիները որպես տեղական ինքնակառավարման կոլեգիալ մարմիններ ձևավորվել են միջնադարում։ Պատմաբանները դա պատճառաբանում են միջնադարյան քաղաքների առանձնահատկությամբ, որոնք միավորում էին հայ ժողովրդի տարբեր խավերին։ Եթե վախ միջնադարում ավականո անդամեին դառնում ազնիվ արյուն ունեցողները, ապա հետագա դարերում հատկապես Բագրատունիների հարստության ժամանակ քաղաքային ինքնակառավարման մասնակցում էին նաև վաճառականների եւ արհեստագործների ներկայացուցիչները։ Երբոր ցագում է միջնադարյան քաղաքը եւ վճռական դեր կատարում են գոնե տնտեսական կյանքում արբտրականները, ареստավորները, վաշխարունները։ Ապա նրանք ներթափանցում են նաեւ ավատատիրական ավականոշ արքերը։ Բագրատունյաց Հայաստանում ամենալուրժ դերակատարումն ունեցած ավականին մայրաքաղաքանի ուներ։ Միջնադարյան պատմիչները գրեթե չեն հիշատակում, թե խաղ առ ժամանակաշրջաններում ինչպիսի ներգրավվածություն ուներ ավականին ներքաղաքային կառավարման գործում, սակայն պատերազմի ժամանակ ավականին հանդես էր գալիս որպես առանձին կող և ծայրահեղ իրավիճակներում ընդնում էր նույնիսկ ռազմական որոշումներ։ Երբ որ ախտամարում ստեղծվում էր առանձին կաթողիկոսություն, ապա Դավիթ Կաթողիկոսը Փորձեց համաձայնության գալ Խաղաղի ավականո հետ։ Ավականո ինստիտուտը լայնորեն գործում էր Կիլիկյան Հայաստանում, որտեղ պետության ղեկավարության հետ համաձայնությամբ գավառների ղեկավարիշները ունեին նույնիսկ դատական իշխանություն։ Ի տարբերություն Բագրատունիների ղեկավարման համակարգի, որոնք հիմնականում իրենց վրա վերցրածին իրենց նախորդների արշակունների ղեկավարման համակարգի հիմնական ձևերը Հիլիկի հայկական թակավարության կառավարման համակարգը, բացի Բագրատունիներից, իրենց վրա վերցրեց նաև արևմտաեվրոպական երկրների կառավարման մոդելները։ Պետականության անկման փոխնցածն նաև ինքնակառավարման հայկական գենթակառուցվածքները, իրենց տեղը զիջելով արևելյան ոչ կոլեգիալ համակարգերին՝ Գևորգե Մինտերյան, Արթուր Հունանյան, Վահե Եղեզերյան, Շամալերատվական